Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Թարմուղեղով հաղորդաշարը, տաղավարում աշխատում է Հայկոյ Մինասյանը, հաղորդաշարի մեր այսօրվա հյուրերն են քաղաքական գիտությունների թեկնածուներ Հայկ Սուքեսյանը եւ Էմիլ Օրդուխանյանը. Ողջույն. Հարգելի ուղդիրներ, հաղորդման այսօրվա թեման քաղաքագիտական դասընթացներն են, որոնք մոտ ապագայում երբ ավելի մանրամասն կհայտարարեն կոնկրետ որ ժամկետներում են իրականանալու քաղաքական դասընթացների, այսպես կարելի ասել, ամառային դպրոց են անվանել, տարածաշրջանային ժողովրդավարության դպրոց, եթե չեմ սխալվում։ Առաջին հարցը, որ ուզում եմ տալ, ի՞նչ նշանակություն ունի առհասարակ քաղաքագիտությունը երկրի կառավարման եւ երկրի ՀՆԱ-ի արտաքին քաղաքականության, այսինքն որպեսզի հասարակությունը լավ ապրի, ինչ ազդեցություն է ունենում քաղաքագիտությունը։ Ես եւս ավարտել եմ այդ ֆակուլտետը եւ հիշում եմ առաջին կուրսում մեր դասախոսներից մեզ ասաց, որ դուք մասնագիտություն չեք ընտրել, ոչ մի բան չեք անելու, ոնց որ փիլիսոփա, այսպես անվանեց, ու բոլորը մեր կուրսում այսպես հիասթափվել էին, որ իրենք փաստորեն այսպես ինչ որ փիլիսոփայողով մարդիկ են դառնալու, որով է կիրառական նշանակություն չի ունենալու։ Այժմ ինչ վիճակում է գտնվում մեր քաղաքագիտությունը, որքանով է Հայաստանի ներկայիս վիճակի համար պատասխանատու այս ոլորտի գիտական մոտեցումների կարծես բացակայությունը։ Այս տարածաշրջանային ժողովրդավարության դպրոցը ունի հենց կոնկրետ քաղաքագիտական ուղղվածություն եւ ինչու է ընդհանրապես քաղաքագիտությունը կարեւոր։ Մենք ունենք համոզում, եւ ոչ միայն մենք, այլ դա ապացուցված բան է, որ քաղաքագիտությունը պետությունների ժողովուրդների կյանքում առաջնակարգ նշանակություն ունի։ Ինչու՞, որովհետեւ պետությունները իրենց ներքին եւ արտաքին քաղաքականությունը կազմակերպելու համար ունեն անհրաժեշտություն որևէ գիտության, որը կարող է սպասարկել դա։ Այդ գիտությունը բնականաբար քաղաքագիտությունն է, բայց այն անկալումով չէ սովետական կամ սովետահետխորթային տրանսֆորմացիայի շրջանակներում առաջացած պատկերացումներով չէ, որ դա պրոպագանդա է, մանիպուլյացիա է, այլ քաղաքագիտություն իր մեթոդաբանական ուղղվածությամբ։ Ընդհանրապես այսինքն հետևյալն է. Պետությունների համար ինչու է քաղաքագիտությունը շատ կարևոր, որովհետև պետությունները համեմատած այն պետությունները, որոնք ապելու ձգտում ունեն, ոչ թե այն պետությունները, որոնք պետք է շարունակեն յոլա գնալ։ Սա հետաքրքիր բան է, չէ՞, մի ամբողջ պետություն յոլա է գնում, իբր ինչ։ Այսինքն պետությունները, որոնք ապելու ձգտում ունեն, շատ լավ հասկանում են, որ քաղաքականապես կրթված հասարակությունը դա բարիք է, իսկ քաղաքականապես չկրթված հասարակությունները պրոբլեմ են եւ պետության համար եւ աշխարհի համար։ Հետեւապես քաղաքագիտությունը այստեղ կենսական նշանակություն ունի։ Քաղաքագիտությունը ինձ թվում է նաեւ դա ունի պետությունների ժողովրդերին քաղաքակրթելու ֆունկցիա։ Դա ինչի համար է դա այդպես, որովհետեւ կրկնում եմ, քաղաքականապես զարգացած կրթված հասարակությունները դրանք զարգացման, մոդեռնիզացիա եւ ժողովրդական դառնալու ամենամեծ պոտենցիալ ունեցող ժողովուրդներն են։ Իսկ դուք գիտեք, որ այս հետխորթային տրանսֆորմացիա կոչվող տարածաշրջանում այս պետությունների համար ժողովրդավարությունը դարձել է պրոբլեմ։ Ընդ որում, չնայած այն դեպքում, երբ որ ժողովրդավարությունը ամենամեծ նշանակությունը ունի, այսօր առանց ժողովրդավարությունը հնարավոր չի զարգանալ։ Այս ստեղծվել են ինչ-որ ավտորիտար, կիսաավտորիտար, հիբրիդ ռեժիմներ, որոնք զարգացման ոչ մի պոտենցիալ չունեն։ Առանց ժողովրդավարական դառնալու այս երկրները զարգացման որևէ հեռանկար չեն կարող նախանշել։ Բայց այստեղ հարց կա։ Քաղաքացիության մեջ ժողովրդավարության վերաբերյալ տարբեր մոդելներ կան։ Մեզ մոտ անդրադ քննարկում են դառնանք ժողովրդավարական, բայց ինչպիսի ժողովրդավարություն։ Ժողովրդավարությունը մոդելներ ունի։ Կան մոդելներ, որոնք այս կամ այն երկրների համար կիրառելի չեն։ Կան մոդելներ, որոնք կիրառել են այս երկրում, բայց այդ նույն մոդելը կիրառել չի այս երկրում։ Այս բոլոր հարցերի պատասխանները բնականաբար կարող են միայն քաղաքագիտությունը։ Նու չասենք միայն քաղաքագիտությունը, բայց դա քաղաքագիտության առաջիներտին քաղաքագիտության պրոբլեմն է։ Հետևապես առանց քաղաքագիտության պետության զարգացման հեռանկար որոնելը շատ դժվար է, չասենք անհնար է, շատ դժվար է։ Դա մենք կարծում ենք, որ մեզ համար, մեր երկրի համար, քանով մենք ունենք բազմաթիվ պրոբլեմներ, չգիտես ինչի, անընդհատ այդ պրոբլեմները շարունակվում են, փոխարենը անընդհատ լուծվեն, մեզ համար այդ պրոբլեմները հաղթահարելու համար անհրաժեշտ է նաև այդ պրոբլեմները տեսականորեն իմաստավորել, որովհետև առանձին պրոբլեմների բացատրության վերաբեր կան կենցաղային բացատրություններ, ինչի ենք մենք վատապնում, ինչ որովհետև կենցաղային բացատրությունը շատ է, իհարկե դրանց մի մասն ճիշտ է, բայց միևնույն է այդ բոլոր
երևույթները առաջը տեսականորեն իմաստավորելու, եւ մենք կարծում ենք, որ այդ պոտենցիալը, այսպես ասենք, ամբողջությամբ այդ խնդիրները բացահայտելու առաջին հերթին ունի քաղաքագիտությունը։ Արդյոք քաղաքագիտությունը ի թիվս այլ գիտությունների, ինչպես մեր մոտ, եթե չեմ սխալվում, քիմիայի ամբիոնը փակվեց համալսարանում տարբեր, այսինքն գիտությունը չի ֆինանսավորվում, արդյոք քաղաքագիտությունը ավելի առհամարված է, քան մյուս գիտության մյուս ճյուղերը, թե այնքանով է կոպիտ ասած մի կողմ դրված, որքանով ընդհանուր Հայաստանում գիտության հանդեպ վերաբերմունքն է։ Գիտական ոլորտում տարբեր իրադարձությունները, այսպես ենք, տենդեսները ցույց են տալիս, որ քաղաքագիտության պահանջարկը գնալով ավելանում է։ Եվ այն դիտարկումը, որ դուք արեցիք հաղորդման սկզբում, որ քաղաքագիտությունը կոնկրետ մասնագիտություն չէ, ցավոք սրտի, ինչպես համալսարաններում որևէ դասախոս կարող է այդպես ներկայացնել, մենք ուզում ենք այսպիսի դպրոցներով միևնույն ժամանակ կոտրել այդպիսի կարծրատիպերը, որովհետև քաղաքագիտությունը նաև շատ մեթոդներ վերցրել են ճշգրիտ գիտություններից, եւ առավելապես ժողովրդավարությունը այսօր ճշգրիտ գիտություններից վերցված մեթոդաբանությամբ շատ չափելի է։ Այսինքն դա նշանակում է, որ ժողովրդավարությունը որպես քաղաքական գործընթաց եւ ժողովրդավարությունը որպես արդեն քաղաքական վարչակարգ ինքնին ճշգրիտ գիտությունների մեթոդաբանության կողմից գնահատման շատ լուրջ գիտական հիմքեր ունի, եւ բնականաբար արդեն այս ասվածը, ինչ որ ես հիմա նշեցի, կոտրում է այն կարծրատիպը, որ քաղաքագիտությունը կամ քաղաքագետները բուն մասնագետներ չեն, այսինքն դրա պահանջարկը շատ մեծ է այսօր, խիստ կարևոր է մեզ համար, ես կուզեի նաեւ շեշտադրել, որ խորհրդարանական համակարգի անցման այս ճանապարհին ժողովրդավարության այլընտրանք չի կարողակի լինել։ Այսինքն մենք չենք կարող կառուցել խորհրդարանական համակարգ եւ շեղվել ժողովրդավարացման ուղուց, որովհետեւ խորհրդարանական համակարգը, որտեղ ժողովրդավարական արժե համակարգը շատ ավելի հիմնավոր է, նշանակություն ունեն նաև զարգացման հեռանկարի տեսանկյունից, պետք է հասարակական պահանջ դառնան։ Մի բան է, որ ասենք քաղաքական էլիտան կամ ենթադրենք այլ մարմիններ, իրենք կարող են կրկնօրինակել, ընդթորինակել, փոխարել տարբեր քաղաքական ինստիտուտներ, այդ թվում ժողովրդավարական, բայց մենք կարող ենք տեսնել, որ այդ ինստիտուտները հստակ չեն գործում, որովհետև հասարակական գիտակցության մեջ այդ ինստիտուտների նկատմամբ համապատասխան ընկալումներ դեռ չեն ձևավորվել։ Պարզօրինակ նույն մեր կուսակցական համակարգը, որ մենք տեսնում ենք այսօր, շատ ավելի անձնավորված, այսպես ասենք, նույնիսկ այս քարզարշավի ընթացքում ենք մենք նկատում, եւ գաղափարական առումով շատ ավելի թույլ։ Սա նաեւ նրանից է, որ մենք պահանջարկ պետք է ձևավորենք, եւ պետությունը միևնույն ժամանակ քաղաքագիտության նկատմամբ, իսկ մենք այսպիսի պրոյեկտներով կփորձենք որքան հնարավոր է աջակցել քաղաքագիտության ամրացմանը եւ կայացմանը պետականակերտման գործում։ Շնորհակալություն, հիմա մի փոքր երևի ավելի մանրամասն ներկայացնեք դասընթացները, ովքեր են դասավանդելու, ինչ խնդիր է դրել իր առաջ դպրոցը առհասարակ, եւ ինչ կարգով մարդիկ կարող են դիմել, որպեսզի այս դպրոցին մասնակցեն դասընթացներին։ Ասեմ, որ այս դպրոցները այնպես նորություն չէ, սրանք աշխարհում տարածված բան են, աշխարհի տարբեր երկրներում կազմակերպվում են, մեր երկրում էլ կա, այնտեղ տարբեր մասնագիտություններով, բայց մենք տեսնում ենք, որ տարբեր երկրներում քաղաքագիտության նկատմամբ առանձնակի ակնածանք կա, որտեվ կրկնում են պետությունները քաղաքագիտությունը իրենց համար համարում են կենսական գիտություն, բա պետությունները իրենց արտաքին քաղաքականությունը ո՞նց իրականացնեն, որ գիտությունը որ կարող է սպասարկել դրան, այսինքն քաղաքագիտության նկատմամբ պետությունը առանձնատուկ վերաբերմունք ունեն, դրա համար կան երկրներ, որտեղ բացի այսպիսի մասնավոր ձեռնարկներից պետությունները իրենք են կազմակերպում այսպիսի դպրոցներ, կան պետություններ, որտեղ համալսարանները իրենց ֆակուլտետների հետ զուգահեռ համալսարանները են կազմակերպում այսպիսի դպրոցներ 2-ամսյա, 3-ամսյա, և նպատակը քաղաքագիտական գիտելիքը ավելի կարճ ժամանակում եւ ավելի հեշտ ճանապարով հլայն հասարակությանը հասանելի դարձնելն է, եւ այս ձեռնարկը այդպիսի փորձերից մեկն է, այսպես ասեմ։ Ուրեմն այս դպրոցի ստեղծման աշխատանքի մեկնարկին, այսպես ասենք, նախորդել է, չասենք հսկայական, բայց բավականին հետևողական աշխատանք ծրագիրը մշակելու առումով, եւ նաեւ համապատասխան ոլորտի մասնագետների ներգրավելու առումով այն խնդրակարգերը, որոնք գործադրված են ծրագրի մեջ, մենք ընդգրկել ենք այդ ոլորտի առաջատարներին, եւ ուզում ասել մի
ընդգծված տարբերությամբ, որ այս դպրոցում աշխատելու են, դասավանդելու են բացառապես ոլորտի պրոֆեսիոնալներ, այսինքն մարդիկ, որոնք քաղաքագիտության բնագավառում ունեն նվազագույնը գիտությունների տեխնազուի կոչում, մնացածը նաև գիտությունների դոկտորներ և պրոֆեսիոնալ, այսինքն այստեղ քաղաքագետ կոչվածը, որը հաճախ անվանում են տարբեր մարդիկ իրենց կողմ քաղաքագետ անվանել, այդ խնդիրը այստեղ չկա, այստեղ բացառապես դասավանդել են պրոֆեսիոնալները։ Ուրեմն մենք ծրագիրը կազմել ենք հետևյալ տրամաբանությամբ. նախ առաջին հերթին քաղաքագիտության տեսական որոշ հարցեր, որոնք անհրաժեշտ են քաղաքագիտության վերաբերյալ ընդհանուր պատկերացում կազմելու վրա համար, և նաև մյուս հարցերը կազմվել են այսօրվա պրակտիկայի հաշվառումով, այսինքն ինչ արդի պրոբլեմներ կան արտաքին քաղաքականության մեջ, ներքին քաղաքականության մեջ, այսինքն տեսական հարցերը հետագայում նաև պրոյեկտվել են արդեն այսօրվա քաղաքական պրակտիկայի վրա, և կազմվել է այն ծրագիրը, որը որ այսօր կա։ Կրկնում եմ, մենք ամենակարևոր առանձնահատկությունը դպրոցի մասնագիտական կազմն է, որը խիստ պրոֆեսիոնալ է, և այս խնդրակարգերի հարցում նրանք առաջնակարգ մասնագետներ են։ Դպրոցը ուրեմն նախատեսված է 2 ամսվա համար, այսպես ասենք, էլի սա այսպիսի դպրոցներից նաև աշխարհի տարբեր երկրներում օգտվում են կուսակցությունները, որովհետև մարդիկ, որ քաղաքականությամբ զբաղվում են, դա դեռևս չի նշանակում, որ քաղաքագիտականապես գրագետ է։ Հա, դեռ բազմաթիվ ընտրություններ կլինեն հուսանք, էլի մեր երկրում, որտեվ ակնհայտ է, չէ՞, մեկ քաղաքական գործիչ է, բայց չի նշանակում քաղաքականապես գրագետ է։ Կուսակցությունները շատ արագ 2 ամսվա ընթացքում կարող են որոշակի քաղաքագիտության շրջանակներում գիտելիքներ ձեռք բերել, և նաև այն պրոբլեմները, որոնք կան երկրներում, այդ պրոբլեմների վերաբերել արագ քաղաքականապես կրթվեն ու հետագայում ավելի արդյունավետ քաղաքականություն վարելու համար։ Ընդհանուր նպատակը սա է, բայց կրկնում եմ, այսպիսի դպրոցները հասանել են ավելի լայն հասարակությանը, և հիմնական առաքելությունը քաղաքագիտական գիտելիքը ավելի հեշտ հասանելի և լայն հասարակությանը հասանելի դարձնելն է, որտեղ մենք ունենք համոզում, քաղաքականապես կրթված հասարակությունը շատ կարևոր է յուրաքանչյուր պետության համար։ Դուք նշեցիք նախորդ ձեր խոսքում, որ քաղաքականապես կրթված հասարակությունը կարևոր է պետության համար, սակայն երբ մենք տեսնում ենք այս կամ այն զարգացած եվրոպական երկրների ընտրությունները ինչպես են անցնում, կամ երկրներ կային, եթե չեմ սխալվում, թեկնածու չկար նախագահի կամ վարչապետի, կամ հասարակությունը առհասարակ տեղեկ չէր, թե ինչպես են ընթանալու ընտրությունները, ինչ թեկնածուներ կան։ Այս պարագայում արդյոք ինչքան մարդկանց կենսամակարդակը, սոցիալական ապահովությունը բարձր չէ, այնքան նման հարցերի հանդեպ անտարբեր են դառնում, այսինքն թե արտաքին քաղաքականությունը, թե ներքին եվրոպական երկրները։ Եթե կարելի այսպես է, տեսեք, այդ հասարակությունները ժամանակին այս ճանապարհով անցել են, այսինքն պետականակերտումը մի տևական շրջան արևմտյան երկրներում տեղի է ունեցել, այսօր ասել են նրանք բարեկեցության ինչ-որ մակարդակի, որը բավականին բարձր է, եթե մենք համեմատում ենք հետ խորհրդային այս տարածքի պետությունների կենսամակարդակի հետ, և նրանք մի փոքր հասարակությունը քաղաքականությունից հեռացել է, այսպես ասենք, որտեվ քաղաքականացված լինելը չի նշանակում միշտ խոսել քաղաքականության մասին, այսօր մենք կարող ենք տեսնել մեր հասարակության մեջ ցանկացած անձ ունի քաղաքական դիրքորոշում, տեսակետ, դա համարում է միակ ճշմարիտը, այսպես ասենք, բայց մեր պետությունը և քաղաքականությունը այդ նույն տեմպերով առաջընթաց չի ապրում, զարգացումը մենք չենք տեսնում շոշափելի, այստեղ է խնդիրը։ Այսպիսի մի բանաձև կա, երբ հասարակությունը քաղաքականությունից օտարված է, ոչ թե քաղաքացին է զբաղվում քաղաքականությամբ, այլ քաղաքականությունն է զբաղվում տվյալ քաղաքացիով։ Հիմա այս դպրոցները այդ քաղաքականացվածությունը հասարակության շատ ավելի, այսպես ասենք, սրբագրելու նաև նպատակ են հետապնդում, որովհետև շատ ճիշտ նշեց Հայկը, որ մենք այստեղ նաև քաղաքական ուժերի հետ փորձենք աշխատել, իհարկե, եթե նման ցանկություն կլինի գալու և մասնակցելու այսպիսի ձևաչափերին, և ես կուզեի նաև դպրոցի մի առանձնահատկություն շեշտադրել, բոլորի մոտ կարծում եմ ունկնդրի մոտ հարց կառաջանա, իսկ ինչով է այսպիսի ձևաչափը տարբերվում, ենթադրենք, բուհական համալսարանական կրթությունից, որը նաև այնտեղ դասավանդվում է քաղաքագիտությունը։ Առանձնահատկությունը հետևյալն է, բուհական ծրագրերը ենթադրենք տարին մեկ են թարմացնում, լավագույն դեպքում շատ ավելի դասական են գիտելիքները, որոնք որ փոխանցվում են,
Իսկ այսպիսի ձևաչափերը ավելի, այսպես ասենք, ժամանակին համընթաց, ավելի զգայուն են այն պրակտիկ քաղաքական իրողություններին եւ գործընթացներին, որոնք տեղի են ունենում, եւ միևնույն ժամանակ թույլ են տալիս թեկուզ նրանց, ովքեր ունեն քաղաքագիտական որոշակի կրթություն, վերապատրաստվելու, վերավորակավորվելու եւ ժամանակին համընթաց քաղաքական պրոցեսներին, այսպես ասեմ, ի՞նչ հարց եք դուք լուծում, այսինքն ի՞նչ հարց է առհասարակ քաղաքագիտություն լուծում, եթե դա պետական ինչ-որ նախագահականին կամ ազգային ժողովրդին կից կառույց չէ քաղաքագետների համախումբ, ովքեր որոշում են այս կամ այն հատվածը, պետք է մյուս ճանապարհ ընտրեն հասարակության մեջ տրամադրություններ փոխելու։ Հիմա դուք օրինակ որպես երիտասարդ քաղաքագետներ ի՞նչ խնդիրներ եք ձեր առջև դրել Հայաստանի Հանրապետության բարեկեցությունը կամ չգիտեմ ինչ-որ ոլորտը զարգացնելու համար, եւ արդյոք ինչ-որ բան հաջողել եք, այսինքն որպիսի ռադիոլսողը հավատա, որ դա փիլիսոփայության նման, չնայած փիլիսոփայությունն էլ գիտությունների հիմքն է, սակայն այնուամենայնիվ այն մարդիկ, ովքեր կարծում են, որ դա այդպես չէ, այսինքն ինչ պրակտիկ կենցաղային կիրառական նշանակություն ունի քաղաքագիտությունը մարդկանց բարեկեցության վրա։ Տեսեք, վերցնենք նույն այսօրվա արդի քաղաքական գործընթացը, ընտրարշավ։ Մենք տեսնում ենք, որ տարբեր քաղաքական ուժեր տարբեր տեխնոլոգիաներ են օգտագործում, շատերի մոտ այդ տեխնոլոգիաները նույնիսկ կարող են համակրանք կամ հականկրակ առաջացնել, բայց այնուամենայնիվ դրանք կան եւ մեր կյանքից անմասն չեն։ Այսինքն մենք այսպես էլի քաղաքական մարքեթինգը ասում են, կա քաղաքական շուկա եւ տվյալ պահանջարկին համապատասխան ձևավորվում է նաեւ այն ապրանքը, որը ներկայացվում է քաղաքական սպառողներին։ Հիմա այսօր եթե մեր ընտրողը, եթե ադրենք ընտրակաշարքի է սպասում, հա, ոչ թե գաղափարի կամ զուտ ծրագրի, բնականաբար այդ պահանջարկը պետք է ինչ-որ ձևով բավարարվի։ Իհարկե սա շատ արատավոր երևույթ է, դրա համար մենք այսպիսի նպատակ ենք որդեգրել, աշխատել հասարակության հետ, որովհետև կրկնում եմ, այն ինստիտուտները ժողովրդավարական, որը կարող են ձևավորվել, բայց եթե հասարակությունը չունի այդ գիտակցությունը, այդ ինստիտուտները երբեք չեն գործելու։ Մենք այսօր պրակտիկայում այդ դիսոնանսը տեսնում ենք։ Եվ նաև, տեսեք, բոլորը խոսում են խաղաղության մասին, չէ՞։ Բոլորն էլ ուզում են խաղաղություն, բայց խաղաղությունը երբեք միակողմանի չի լինում։ Այսինքն խաղաղություն հաստատվի այն ժամանակ, երբ տվյալ կոնֆլիկտի երկու կողմերն են ձգտում այդ խաղաղության, սա նշանակում է համերաշխություն, այսինքն համատեղ երաշխիքներ խաղաղության, բայց եթե հասարակությունների մոտ չկա այդ գիտակցությունը, իսկ սա ժողովրդավարության պակասի հետևանք է մտածելակերպի տեսանկյունից, երբեք այդ խաղաղությունը չի կարող լինել կայուն։ Այսինքն չի կարելի զիջողականությամբ խաղաղություն այսպես ունենալ, որը կլինի շատ կարճաժամկետ։ Դրա համար մենք հենց անվանումը դպրոցի տարածաշրջանային ժողովրդավարություն, որը ընդգրկման, ընդլայնման հեռանկար կարող է ունենալ, և քանի որ մեր տարածաշրջանը անվտանգության տեսանկյունից նաև բավականին փխրուն է, մենք անվտանգության հարցերներ ենք ներառել այս դպրոցի շրջանակներում համապատասխան մասնագետին հրավիրելով, եւ մենք պետք է փորձենք այս մեր նպատակները առաջ տանել, այսինքն մենք այսպես ենք տեստում զարգացումը, եւ տարածաշրջանում ժողովրդավարության այլընտրանք չենք տեսնում, որտեւ եթե մի պետություն գնում է ժողովրդավարության, մյուսը ավտորիտարիզմի կամ բռնապետության, եւ նրանց միջև կա կոնֆլիկտ, երբեք հնարավոր չէ խաղաղություն հաստատել։ Ես մի բան ասեմ, էլի նախ որ ձեր դասախոսները ձեզ ասել են, որ քաղաքագիտությունը միայն տեսական բան է, դա այդքան էլ այդպես չի, որտեղ քաղաքագիտությունը նաև կիրառական մաս ունի, որտեղ դուք կարող եք դառնալ քաղաքական քաղ տեխնոլոգներ, որոնք այսօր աշխարհում ամենաբարձր վարձատրվող մասնագետներից են, դա կիրառական բան է։ Դուք ձեր գիտելիքը կարող եք նաև կիրառել քաղաքական մարքեթինգի ոլորտի մասնագետներ, այսինքն քաղաքագիտությունը այդ հնարավորությունը ձեզ տալիս է կոնկրետ ձեր գիտելիքը կիրառելու, բայց մեր նպատակը, այսպես ասենք, այդ ավելի նեղ հարցը չի կոնկրետ մարդու համար փող աշխատելու տարբերակ որոնելը, մեր խնդիրը ես ասում եմ, եթե պետական ծրագրի շրջանակներում չի քաղաքագետ իր ծառայությունները մատուցում, ապա ինչպես քաղաքագետը պետք է կոպիտ ասած իր նպատակները կյանքի կոչի, այսինքն իրարական հարցը, իրենց նպատակները կարող են կյանքի կոչել նաև առանձին կուսակցություններից աշխատելով տարբեր ճանապարհով, բայց այսպես ասեմ, քաղաքագիտի խնդիրը ավելի լայն է, քաղաքագիտի խնդիրը գիշերցերը, ոնց որ
գերմանացի Ֆրիդրիխ II Կայսերն ասում, դա սեփական քաղաքականությունը, սեփական պետության շահերը գիշեր ցերեկ պաշտպանելու արվեստ է։ Քաղաքագետների խնդիրը մի քիչ հումանիտար է, բացի այն, ինչով իրենք կարող են իրենց համար բարեկեցիկ կյանք ստեղծել, քաղաքագիտության միջոցով մի քիչ հումանիտար նշանակություն ունի։ Դեավար գրկում քաղաքությունը մի քիչ լավ շատ չգով ենք, բայց քաղաքագիտությունը մի քիչ էլիտար գիտություն է, դա քանի որ պետության համար կեսական նշանակություն է ունեցող գիտություն։ Քաղաքագետները գիշերցրեք պետության զարգացման հեռանկաներ պետք է ունեն, այսինքն մեր այս դպրոցի նպատակը այդ քաղաքագիտական կրթությունը ավելի լայն հասանելի դարձնելն է, բայց նաև այսպիսի դպրոցները առանձին պրոֆեսիոնալների համար, որոնք արդեն քաղաքագիտական կրթություն ունեն, բնագավառում հարուստ փորձ ունեն, այսպես ասենք, գիտական բնագավառում հետազոտություններ ունեն, այսպիսի դպրոցներ իրենց համար վերավորակավորման հնարավորություններ են տալիս, իրենք կարող են իրենց գիտելիքները այս դպրոցներում ստուգել, տարբեր մասնագետների հետ նորից իրենց գիտելիքները վերանայել։ Այսինքն, սա ոչ միայն այս դպրոցները ոչ միայն լայն հասարակության համար է, մարդիկ, որոնք պրոֆեսիոնալ չեն, բայց նաև հենց պրոֆեսիոնալ քաղաքագետների համար, որովհետև այս դպրոցները իրենց տալիս են իրենց գիտելիքները վերավորակավորելու հնարավորություն։ Եվ հաղորդման վերջում, ինչպես կարող են դիմել դպրոցին դասընթացներին մասնակցելու համար, ինչ որ ռոզամարկա կամ էլեկտրոնային հասցե։ Ուրեմն, այսպես, մենք Facebook-յան էջ ունենք, նու բնականաբար այդ բոլոր կոնտակտային տվյալները, որոնք որ պահանջվում են, կան Facebook-յան էջով, կարելի է փնտրել, հա, տարածաշրջանային ժողովրդական դպրոց, այնտեղ մանրամասն ինֆորմացիան տեղադրված է, կա եւ ծրագիրը, կան եւ բանախոսները, եւ մնացած մանրամասները մասնակցելու դպրոցին առցանց գրանցման միջոցով է հիմնականում, եւ այսպես սա երևի ընդհանուր առմամբ, եթե անհրաժեշտություն կա, նաև հեռախոսը համար։ Կա ինչ-որ որակավորման շեմ, հա, այսինքն պետք է բակալավր կամ մագիստրոս լինի, որ… Հա, բնականաբար բարձրագույն կրթություն պետք է ունենալ, բայց մենք այդպես չենք կաղապարել, որովհետև շատեր են միգուցե ենթադրենք, հա, այլ ոլորտում ունեն բարձրագույն կրթություն, բայց նաև հետաքրքրված են քաղաքագիտությամբ, կարող են դիմել և մասնակցել դասընթացներին, այսինքն մեր խնդիրը ընդհանուր այսպես հասարակության մոտ ժողովրդավարական արժեքների խրախուսումն է, որը շատ ավելի ամուր, կայուն և քաղաքացիական մշակույթի ձևավորման հեռանկար կստեղծի մեր հասարակության մեջ։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ուղդիրներ, լսում եք Թարմուղ ուղեղով հաղորդաշարը, տաղավարում աշխատում էր Հայկ Հիմինասյանը, հաղորդաշարի մեր այսօրվա հյուրերն էին քաղաքական գիտությունների թեկնածուներ Էմիլ Օրդուխանյանը և Հայկ Սուքեսյանը։ Հաջողություն։